Հրապարակը գրում եմ, ինչև Արցախում ամիսներ շարունակ շուրջ 120,000 մարդ գտնվում է գերության մեջ, սովամահության շեմին Հայաստանի վարչապետն ու իր ընտանիքի անդամները շարունակում են փառատոններ ու տոնական տրամադրություն ցուցադրել։ Շաբաթ-կիրակի վարչապետի կինը Աննա Հակոբյանը Սյունիքի մարզում էր։ Թերթին ասելն ի սկզբանե նախատեսված է եղել, որ նա պետք է մասնակցի միայն բնունիս համայնքում հյուրատան բացմանը, որը կառուցվել է 44-օրյա պատերազմի հերոս Էդգար Մարկարյանի հիշատակին և կոչվում է Էդգարի տուն, բայց Հակոբյանը տեղեկանալով, որ Շաբաթ Սիսյանում ֆեստիվալ է լինելու, այդ միջոցառմանն էլ է մասնակցել։ Մարզից թերթը տեղեկացել է, որ նրան կառավարության անդամին վայել ընդունելության են արժանացրել, դիմավորել է մարզպետն ու կինը, ԿԳՄՍ նորանշանակ փոխնախարար Դանիել Դանիելյանը, Սիսյանի համայնքապետ Արմեն Հակոբյանը։ Վերջինս հետո խիստ զղջացել է, որի տարբերություն մյուս դիմավորողների Հակոբյանին ծաղիկներով չի դիմավորել, ասել է, թե տեղյակ չի եղել, որ արարողակարգը նման բան է թույլ տալիս, թե չէ իր ծաղկեփունջը անգերազանցելի կլիներ։ Երևանից Սիսյանը շտապել ԿՊԱ-ական Կարեն Համբարձումյանը, որ պատիվ տատիկ նոչը և համերգից հետո հրավիրի իր աներոջը պատկանող խնձորիայի ռեստորան։ Կիրակի Էդգարի տան բացմանն էլ պակաս տոնական մթնոլորտ չի եղել։ Բնունիսում զոհված զինծառայողի մայրը Արսինե Սահակյանն է առաջարկել Աննային պարել իր հետ։ Հակոբյանը գիշերել է Հալիձորի Հարսնաձոր հյուրանոցային համալիրում։ Մանրամասները հաղորդում հրապարակը։ Ժողովուրդը գրում է 23 թվականի հուլիսի 1-ից 31-ը ազգային ժողովը 23 թվականի պատվիրակությունների ընդունման ու արտասահմանյան այցելությունների կազմակերպման համար 3,872,000 դրամ արժողությամբ կոնյակ է պատվիրել, գնումը դարձյալ կատարվել է Վինո ՍՊ-ից, իսկ ապրիլին նույն կազմակերպությունից գնվել է 10,752,000 դրամ ընդհանուր արժեքով կոնյակ։ Նույն թվականի հունիսի 1-ից 30-ն ընկած ժամանակահատվածում ազգային ժողովը նույն պատճառաբանությամբ պաշտոնական պատվիրակությունների ընդունելության ու արտասահմանյան այցելությունների կազմակերպման համար օղիները ձեռք բերել 959,670 դրամով Նոաս Օրչարդս Դիսթիլինգ Կոմպանի ՍՊ-ից, այսինքն այն մեղադրանքները, որոնք հնչեցվում էին նախկիններին և այն կառույցների հասցեին, թե իբր մսխում են բյուջեի գումարները, հատկանշական են նաև հիմա նախկինից ոչնչով չտարբերվող քաղաքականությամբ պետբյուջեի միջոցներն ախնածախսվում են, գրում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է անցած շաբաթ Սյունիքի մարզ այցելած Նիկոլ Փաշինյանը թեպետ հավաստիացրեց, որ Կապանի օդանավակայանն այսուհետև կանոնավոր կաշխատի, կլինեն Երևան Կապան և Կապան Երևան ուղղությամբ թռիչքներ, բայց չվերթները չեն կայանում, չնայած պաշտոնապես պատճառը եղանակային պայմաններն են համարում, թերթի աղբյուրը նշում է անվտանգության խնդիրներից ելնելով տոմսեր գնաց քաղաքացիները դրանք հետ են վերադարձնում։ Թերթը հիշեցնում է վարչապետի պատվիրակությունը, Սյունիք մեկնեց ուղաթիրով, իսկ հաջորդ օրն ադրբեջանցիները օդանավակայանի վրա կրակեցին։ Ըստ տեղեկությունների Փաշինյանի այցից հետո գրեթե ամեն օր օդանավակայանի հարակից համայնքներում կրակոցներ են լսվում։ Նախատեսվում էր, որ օգոստոսի 28-ի չվերթով Կապանից Երևան պիտի վերադառնար Սյունիքում գտնվող Աննա Հակոբյանը, բայց որոշ տեղեկություններով առավոտյան շուտ նա Երևան է ճանապարհվել ավտոմեքենայով։ Փաստն էլ գրում է, ինչպես հայտնի է, ոստիկանությունում կյանքի կոչվող բարեփոխումներում ակտիվ ներգրավված են սորոսական թևի ներկայացուցիչները, որոշ ժամանակ առաջ խիստ խրոված էին իշխանություններից և նույնիսկ այս շրջանակները քլնգում էին նրան, հիմա կարծես հանդարտվել են ու չնայած դա ժամանակավոր բնույթ է կրում, քանի որ իրենց ակնկալիքները դեռևս լրիվ մարված չեն, իսկ ակնկալիքները վերաբերում են ներքին գործերի նախարարի պաշտոնին։ Թերթի տեղեկություններով սորոսականները այդ պաշտոնում ցանկանում են տեսնել Արփինե Սարգսյանին, որը դեռ արտարդատության նախարարի տեղակալ եղած ժամանակ համարվում էր ոստիկանության բարեփոխումների սորոսական խմբի համակարգողը։ Իշխանական աղբյուրի փոխանցմամբ Փաշինյանը դաբրոջի տվել այս թեկնածությանը, գտնելով, որ նրա ղեկավարությամբ բարեփոխումները լիարժեք չեն ընթացել և ավելի շատ իմիտացիայի տպավորություն են թողել։
Մեկ այլ հոդվածում հրապարակում կարդում ենք կառավարության շենքին զուգահեռ վերանորոգվում է նաև ազգային ժողովի շենքը։ Մասնավորապես վերանորոգում են երկրորդ մասնաշենքի 3 նիստերի դահլիճները, որոնց վերանորոգման համար պետությունը հատկացրել է 13.5 միլիոն դրամ։ Սրանից զատ ամրացվում են ազգային ժողովի դարպասները, այդ նպատակով 2.820.000 դրամ են տրամադրել։ Այս գումարի շրջանակներում նախատեսվում է վերանորոգել 1 դարպաս, հավանաբար սպասվող բողոքի ակցիաներին ընդառաջ ազգային ժողովի իշխանությունները որոշել են լրացուցիչ ամրացումներ անել, հատկապես ձգել դարպասները, որ ցուցարարները չհայտնվեն խորհրդարանի շենքում։ Անցած տարի էլ նույն ժամանակահատվածում լրացուցիչ ճաղեր ու փշալարեր ավելացվեցին, եւ առհասարակ գրեթե ամեն ամառ ազգային ժողովը վերանորոգում են բյուջեում հավաքված գումարները ծախսելու լվանալու լավագույն ձևը նորոգումներն են, գրում է թերթը։